պետության որևէ եղանակով վարչական մեծարգիր դիպաշտությունների անիմաստ է։ Վիճակի իրեն թույլ տալ ամենահասունով կարողությունով ուժային կառույցների օգտագործել ժողովրդի դեմ։ Ես պատկերացնում եմ, թե վայրագությունների հանրությունների տակոսությունները որպեսզի կարողանա իր իշխանությունը անմահացնել։ Բայց Նիկոլ Փաշինյանը վերջին մի քանի երկրներից որոշ մարդկանց կարծիքներից գնահատականությունից վախեցած է, որ հավանաբար անգամ ուժային կառույցների օգտագործելու ունակությունը գիտակցելու պայմաններում է ինքը հասկացել է, որ հանրային վարկանիշի նշանակը որոնակի խուսափեց Ինչի՞ց պետք է վախենալ։ Ինքը որտեղ այլևս ունի են հեղինակությունը, որից խոսում է։ Ինձ է հանրային հեղինակությունը։ Հետաքրքրում է կողմնակի երկրների անպայման դառնալիքների շրջանի չի կարող մեծամասնություն հաստատել ձայների։ Բացառված է։ Դա այսօր շատ ցածր վարկանիշ ունի։ Եվ եթե ֆեյքերն չեն իրան գովասով մեզ հայոյով, նա ընդհանրապես վարկանիշ չունի։ Երեխեք հասկանում եք, որ քաղաքական քինախնդրության բան չկա։ 7000 երեխա է զոհվել։ Իր անհեռացան նա ոչ թե ասենք կոնկրետ բարգավաճից կամ չգիտեմ դաշնակցությունից կամ հանրապետականից, նա ժողովրդից է փախած։ Հասկանում եք, մենք այդպիսի ղեկավար չենք ունեցել, որ վախենալով անձրևանոցների տակ զրահապակ չգիտեմ ինչերով դեպի եռաբլուր։ Մենք չենք ունեցել այդպիսի ղեկավար։ Երբեշի որ մեր նախին ղեկավարներից դրել են գլխաներից վրա ման ենք տվել կամ սուրբ են եղել։ Ամեն մեկն իր թերություն ունեցել է, ամեն մեկն թույլատրության եւ ողջամիջության սահմանները քննադատել են։ Բայց Նիկոլ Փաշինյանը միակ ղեկավար կոչեցավ, այս նա ղեկավար չեղել անվանում, որ եռաբլուրամետում խախտելով դուք սա արդեն գնահատեք ինչ անշանակում։ Բնականաբար ինքը իր շանսերը գնահատել է եւ նաեւ եթե չեմ ստանում ըստ շրջանառվող լինելի նաեւ ազգային անվտանգության ծառայությունը նրան տրամադրել տեղեկատվություն, որից ինքը վախեցած հրաժարվեց, բայց հասկանում եք, սա էլ անորոշ ոտություն պետության կառավարման գործի դատան։ Ինքը քանի կար մի քանի օր հետ ասում չեք վստահում, ուզում եք մի հատ ստուգեք, այսպես ասած, իմ վարկանիշը եւ իմ արածների լեգիտիմությունը։ Եկեք գնանք արտահայտ ընտրությունների։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Մի քանի օր առաջ ասել գնում ենք արտահայտ ընտրությունների, հələ մի հատ ընդդիմության ամոթանկալ թե դեն չեք վախենում արտահայտ ընտրություններից եւ ընդամենը մի քանի օր հետո կանգնել ասել որ ոչ, մենք արտահայտ։ Բայց սա էլ վերջնական չէ, սա էլ վերջնական։ Եթե ներողությունների ասենք, ձեր ասածիկը ձեր ծիծաղն է գալիս, ցավոք, երբ ընդդիմության կարծիքը հաշվի առնել։ Նիկոլ Փաշինյանը իր մարդը որ ամենաանթակուց արհամարանք ու ատելություն ունի դիմության նկատմամբ։ Այսինքն ինչ է ստացվում, լեսեն իր մանիպուլյացիան, ստեղել է ինքը իրան բնորոշ ցածր ուղիներով ճողոպրում։ Այսինքն ինքը բաներն շատ մեծ վճռականություն ուներ արտահայտ ընտրություն անցկացնելու ու հանգարց ինքը անսած ընդդիմության ձայնին, հա ու լավ ամոթ է էլի։ Այսինքն վարկանիշի Իհարկե վարկանիշի կտրուկ անկում կա։ Այսօր ինքը չի կարող հերնել առանց ինքնազորի հասարակության մեջ մանդատ։ Ես կարդացել եմ ներողություն հարցին պատասխան, կարդացել եմ ինտերնետային կայքերից, որ այո, ԱԱՑ ֆինանսական կապությունը տրամադրել, որ ինքը ուղղակի անիմաստա որ հիմա ընդդիմություններ անցկացնի, որովհետև հիմա առավել եւս կապված պատերազմում խայտարակ պարտության հետ նրա խորհուրդ չեն տվել հիմա։ Ֆինանսական համարում եք իրատեսական համարում եք, որ ինքը հրաժարական կտակ ձևավորվի ժամանակավոր կառավարություն, 6 տարի ժամանակավոր այսպես վարչապետ հետո Վարգերիս, ես ասել եմ, հիմա իմ կարծիքը, ինչ ասել եմ կարող եք ստուգել բոլոր հարցազրույցներս նայել, համեմատել, ուրեմն ազգային ժողով ոչ թե կազմ է այսօր չենք ասենք ասենք շատ հիանալի կազմ ունի, ես ասել եմ լրիվ, այստեղ հենց հիմա մարդիկ են նստած, էլի այդ արտահայտությունը անում է, որ վկայական 3 փորձը չի կարող վերականգնել իր պաշտոնը, բայց խնդիրը դա չէ, այսօր ազգային ժողովը չի, ասենք տապալել պատերազմը, ազգային ժողովը ճիշտ է, կարող է որոշակի դերակատարություն ունենալ, բայց այսօր ինքնահռչակ Նիկոլ Փաշինյանը, որպես գերագույն հրամանատար, ինքը սկզբում ասեց, այն Բերանը ծառայող խոսում էր, հələ կասկածողը լինողա կասկածում իմ հրամանատարական ունակությունների վրա, հետո մի քանի օր հետո կայնամ ասեց, խի մարտը ես եմ բարի, որից եք մեզ։ Այսինքն այս իր այս հակասությունը խոսքերի մեջ, այս խայտարական համապատասխանությունը, ուղղակի իրան այլ ելք չեն թողում։
Էլի թող ազգային ժողովը ցերն։ Մենք դեմ չենք, մենք էլ չի որ մենք մանդատներից կարճել ենք։ Ստե մարդը կարճած է մանդատից, որը քիչ չէ որ մարդիկ իրաց կայնականների շարքում։ Բայց մենք մանդատից կարճած մարդիկ չենք։ Հակառակ մի բան մենք էինք ասում։ Եկեք նոր ընտրություններ անենք, որովհետև ժողովուրդը 2018 թվականին ունենալով մեծ ատելություն նախկին իշխանությունների նկատմամբ ինչ որտեղ նաև զգացմունքային ընտրություն կատարեց, որ Նիկոլ Փաշինյանին տվեց այդքան ձայն։ Իրանք էլ առանց հասկանալու կամ գուցե եւ գիտակցաբար խոստովանում են, ասում են ընդ ուսապարկ, իրենց պատգամավորները համեմատում են ուսապարկեն ու աներկայորեն իրենք խոստովանում են, որ բոլոր ձայները տրվել են անհատապես Նիկոլ Փաշինյանին։ Այն մյուսներն այսինքն իզուր է ստացած, որ հիմա խոսում են ակտիվնից իրենց դնում են մեկ-մեկ շատ գորժ մարդիկ ելույթ են ունենում։ Հիմա խնդիրը ինչու՞ն է, մենք էլ ասում ենք ժողովուրդը, եթե իսկապես դուք եք ընդունում, որ 2018 թվականի ընտրությունները եղել են ավելի շատ զգացմունքային, եկեք նոր հիմունքներով սառնասիրտ ընտրություն անենք, ժողովուրդը արդեն կներեք այդ բառի համար, ինչպես ընդունված ասել, էյֆորիայից դուրս գալուց հետո կարող ավելի սառնասիրտ եւ պետականաշան ընտրություն անել։ Մենք բայց մի պայմանով, որ Նիկոլ Փաշինյանը չպետք է ունենա վարչական լծակ, որովհետև նա ապացուցեց, ես իդեպ անկեղծ ասեմ, ես չէի հավատում, որ ինքը այդքան պաշտոնավոր մարդ է, անկեղծ եմ ասում։ Ինչ մտածում եմ դա ասեմ, ու գիտեք, ես երբեք ինչ չեմ կերտում։ Ես մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իսկապես հայրենասիրական նկարտումներով է հարած իշխանություն։ Բայց այս մարդը ցույց տվեց, որ արդեն զոհվել է պաշտոնին։ Իրան էլ որ հետ պաշտոնազերծ է, աթոռը հետո քաշապանու գնում։ Չի կարող անջատել։ Հենց աթոռից անջատել, ինսուլտ կստանա, աստված ջան։ Հիմա իրանք կներեք, թող հեսը ես բոլոր հակադարձ ես այդպես հարց չկա, որ պատասխանով չունենամ։ Մենակ երկու հարցի պատասխան չունենամ, ասում եմ։ Ինչու աղմկում, եթե ինչ են հուշում ասել։ Հիմա այս մարդը հետո շուռ եկավ, մի օրում գնացին, չգիտեք, իրաց քայլականներով խմբակցությունով որոշում կարացին, որ չէ։ Բանը արտահայտ ընտրություն, լավ sense անլուրջ մոտեցում կարող է ցուցաբերել պետական կառավարման գործընթացը։ Ես կարծում եմ, որ սա լուրջ չի կարելի ժողովրդին տես անընդհատ ցայտնոտի մեջ բայր, անդադ նարմալության մեջ բայր, այսօր մի բան ասեն, վաղը մի բան ասեն, նորից եմ ասում, նրա ամենապես խայտառակությունն է, որ ինքը առանց սահմանադրական հիմքի, որովհետև սահմանադրության համաձայն Կամտի ազգային ժողովը որոշում կայացնել պատերազմ հայտարարելու մասին, կամ դրա անհնարինության դեպքում կառավարությունը։ Հիմա այդպիսի որոշում չեն ունեցել, այս մարդը հելավ ինքը իրան ուզեցող լավ տղուտեղ դնի, ինքնահռչակ գերագույն հրամանատար դառա, 43 օր մարդկանց հիմա ես կներեք, միջև խոսքս հետո կշարունակեմ։ Հենց այս պահին ես իմ առանձնասերների օգնականից հետ մշակում ենք նախագիծ պաշտոնական անձի կողմից հանրությանը կես տեղեկատվություն մատուցելու համար քրեական պատասխանատվություն սահմանելու մասին։ Մենք հիմա այդպիսի անցակարգ չունենք։ Դրա համար էլ Արծրուն Հովհաննիսյանը այսօր ազատության մեջ իր համար ման է գալիս։ Մոռանալով որ 43 օր խաբեց ժողովրդին Նիկոլ Փաշինյանի անձնական գիտությամբ եւ հովանավորությամբ 44-րդ օրը ասել մենք արտում ենք։ Սա բա ճիշտ ղեկավարում է, դուք ասեք, ես չասեմ։ Դե նա ասում է, որ ՊՆ-ն է իրան այդ ղեկավարը։ Հետ, սա ցավը տանեմ, եթե ինքը իրան հրավիրել։ Ես չեմ ասել հաղթել են, ասել հաղթելու են։ Դա ավելի հաղթելու են, հետո հեքիաթի ժամը պատերազմը վերածել են հեքիաթի։ Լավ, այսօր Նիկոլ Փաշինյան իրան եմ ասում, հիմա լսում եմ, գիտեմ ոնց է մի կողմից ցիկրակետով կանի։ Ընկեր ջան, այսօր շարունակում է թուրքը մետր առ մետր հողերով անցնել մեզ, առաջ գա։ Դուք երագույն հրամանատար ես, այսօր ինչ գործում ես կառավարության շեֆում կամ քո առանձնատանը ծավալած։ Համի որ ասեմ այդ տղա պիտի ասում են կոպիտ, լավ չեմ ասի այդ տղա այսօր։ Այ ընկեր, ինչ գործ ունես հիմա դու այսօր պետք է լինես սահմանին, դու այսօր պետք է լինես սահմանամերձ գյուղերում։ Մարդկանց այսօր գյուղացիներն են սահմանապահ, բայց որտեղ է պես բան գրել։ Ինքը սահմանապահ որդերի բերումը ազգային ժողովը շրջապատի կամ կառավարությունը, որ իր անվտանգությունը պահեն, գյուղացիները գյուղապետերով սահմանապահ։ Սես գերագույն հրամանատար, ես եմ ասում, ես էլ Լոմոնոսովն եմ ասում, դա։ Եթե ինքը գերագույն հրամանատար է, ես էլ Լոմոնոսովն եմ։ Բայց հրամանատար ոչ պատերազմի վաղ տիրություն արեց, վերջում էր կանոն ստոյկա է բռնում, ասում է ես մարդ եմ ղեկավարել։ Այո, դու մարդ չես ղեկավարել, բայց եթե դու իսկապես քեզ համարում ես, ես բոլոր հարցերին կպատասխանեմ։ Եթե դու քեզ համարում ես գերագույն հրամանատար, առնվազն գերագույն հրամանատարը, եթե ոչ չի գտնվում, ասենք այն ամենաթեժ կիզակետում պատերազմի, բայց նա գոնե պետք է ինֆորմացված լինի, ինչ է կատարվում, որտեղ եւ ղեկավարի դա, բայց գերագույն հրամանատարը շեֆ պովեր չի։ Հա? Գերագույն հրամանատարը չի կարողանա պատերազմը ղեկավարել, այդտենց էլ կասեմ ես եմ գերագույն հրամանատար։ Մեկը ինքն էլ համադրական հոգ չուներ, ես եմ։
այսինքն sense անլուրջ մոտեցումից հետո հիմա վերջակետ եմ դնում ձեր տված հարցը։ Նա բարոյական իրավունք ունի երկիր ղեկավարելու։ Իսկ այսօր որ երկիրը թարսի պես ինքնա ղեկավարում դա փաստ է, որովհետև մենք բանը, որ ամոթ չլի հանրապետության նախագահին հետախուզում բարեկամներ։ Ոչ բերակցայի մեջ չի եղել, ոչ պիտի ճշտա։ Պետրոսյան պատմանը, տեսեք, ձեր ասածների երկու ձև է ճշտություն։ Մեկ այն, որ դուք չեք գնում այդ ընտրությունների, որովհետև գիտեք, որ պրոմիսային համակարգը վերացած է եւ եթե կրկնակի ձայնը ապահովեք, դուք այսքան մանդատ չեք ունենալու, ոնց է ունեք այս խորհրդարանը, եւ երկրորդը, եթե Նիկոլ Փաշինյանը պաշտոնազրկվի, ինքն ասում է, որ լավագույն բանը, որ եղել է հեղափոխությունից հետո, դա չկեղծված ընտրություններն են, իսկ ԲՀԿ-ն եւ մյուս քաղաքական ուժերը կոալիցիոն անդամ, որոնք եղել են, ցույց են տվել, որ իրենց օրոք ընտրություններ են կեղծել։ Այսինքն ով կրակոտ ասում է ցավը տանը։ Հասկացա, դու վերարտադրում եք ինչ որ ասել է, բայց այդ որ ընտրություններ են կեղծել, այդ ինչի հիմա մեկը մեկական պատասխանա։ Բա Նիկոլ Փաշինյանն ասում է, բոլոր ընտրակերպարները պատժվել։ Ուրա օրինական ուժի մեջ մտած։ Ես որպես իրավաբան եմ ասում, պարտավորություն։ Որպես իրավաբան հարց եմ տալիս։ Ուրա օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատավճիռ, որով հաստատվել է, ասենք ինչ որ մարդկանց ընտրակերպարության մեջ մեղադրում։ Ծառուկյանի գործը կա դեռ Ծառուկյանի գործը պարզի որ դա քաղաքական հետապնդում է եղել։ Դա քաղաքական հետապնդում է եղել։ Անմեղության կանխավարկած կա։ Չի կարելի այդպես, եթե մարդու հանդեպ հիմա այս պահին էլ անազատության մեջ մարդիկ կան, կամ ասենք քրեական գործ հարուցում, բայց մենք հասկանում ենք, չէ՞ որ կանխավարկության սկզբում կախավարկացի։ Այդտենց չի որ ում հանդեպ գործ, հիմա իմ հանդեպ է կարան գործ հարուցում։ Այսինքն որ ձեռերը ճարենի կհարուցեն։ Հիմա մենք էլի ենք ասում, մենք դեմ չենք ընտրություններին արտահայտ։ Այո, պետք է ժողովուրդը սառնասեր ընտրություն կատարի, բայց մենք դեմ ենք նրան, որ այդ ընտրությունները լինեն Նիկոլ Փաշինյանի վարչապետության կամ որևէ եղանակով վարչական լծակի տիրապետել։ Դուք հասկանում եք երեխեք ջան, այսօր այդ մարդը այնքան փոքր հոգի է, ես չեմ ուզում վիրավորել, ես պարզապես այդպես եմ որակում իր հոգեվիճակը, որ գեներալին, Արցախի գեներալին մի կարծիքի հիմա որ ասել է ես իրան կսպանեմ, նախ այնքան անգրագետ եմ իրան, սպառնալիքը քրեական իրավունքի դասագիրն իրան կարդամ, իրան երբեք գիրք կարդում, իրան կարող ուրիշ ժուրնալներ նայեն, կասկածելի բովանդակությամբ եւ այլն այդպես հրապուրիչ եւ այլն, քրեական իրավունքի գիտություն կա, որ սպառնալիքը պետք է լինի իրական։ Հիմա ես ստե կայնեմ ասեմ, հեսա այդպես բանին, Բարակ Օբամային սատկացնեմ, օրինակ։ Այդ ինձ դրամար առնել տանեն դա։ Հա, օրինակ Վահան Բաղդասյանին։ Վահան Բաղդասյանի մասին է խոսքը։ Այդ մարդը իրական սպառնալիք։ Իհարկե ոչ։ Հարցրեցինք կազմակերպեք ինչ-որ բան, ասաց այսօր մարդ կազմակերպելու է։ Լավ, էլի մարդկանց չի կարելի դատապարտել։ Կոնկրետ ինչ ակցիա են հիմա իրանք Վահան Բաղդասյանի գործողություններում հայտնաբերել, որ այսօր Վահան Բաղդասյանը ես նոր գնացել եմ ազգային անվտանգության մեկուսարանում իրան տեսել եմ։ Իհարկե, ի պատիվ անվտանգության ծառայողների ես չեմ կարող չեղած բան ասել, մարդիկ շատ հարգանքով ուշադիր են վերա, բայց այդ մարդը չի պիտի այսօր իր խոսքի, այսօր ամեն մեկը սել խոսքի մեջ ասում ենք բանա, դե այդքան սրանց չգիտեմ, վնաստան կամ վտանգ, սանտասներ կամ վրդովված մարդուն, բա ինչ ես, այդ մարդը ամեն ինչ կորցրել, հելել եկել Հայաստան, ոչ մարդը չի կարող, բայց այս բանի համար մարդուն տանես անազատության մեջ պահել։ Բայց նշվում է, որ ձերբակալում են, քանի որ մշտական բնակության վայր չունի եւ մշտական բնակության վայր Վահան Բաղդասյանը Հայաստանում չի պիտի ուներ, երբ որ նա Արցախի քաղաքացի է, կարամ գիտ հարցի պատասխանը դուք տակ ինձ։ Ես Արցախում մշտական բնակության վայր ունեմ, որովհետեւ ես Հայաստանի քաղաքացի եմ, իսկ Արցախի սահմանադրության եթե չեմ սխալվում 47 հոդված առանցին ամրագրում է Արցախի քաղաքացի ինստիտուտը։ Ես էլ Արցախում չունեմ, դուք էլ չունեք, դուք ունեք Արցախում մշտական բնակության վայր։ Հիմա դուք որ Արցախում մի ինչ որ բանի մեջ կաստացվեք, կներեք, որ ձեզ եմ ասում, որպես իրականացնել ձեր շատ հարգել եմ, բայց ասենք ինչքանով է սիրուն եւ բանական եւ հիմնավոր մարդուն մշտական բնակության վայր չունենալու համար ընդհանրեն այդ հիմքով ազատությունից ձեռք։ Բայց չէ, որ այդպես հայտարարություն եղավ բանտեղ չլինեն, պարոն Պետրոսյան, հետո դրա հետևանքները կարող են լինել, հոկտեմբերի 27 կարող է։ Իմ շատ հարգելի գործընկեր։ Նման գործընկեր եմ, բա մենք հիմի գործով կարող տոլմա փածակելու բան համար։ Հա։ Հիմի ցավը կան։ Այդ հայտարարությունները չլինելու ամենակարևոր նախադրյալը երկիրը ճիշտ կառավարելն է։ Այդ ինքը ամեն ինչը ճիշտ արեց, Բաղդասյան բանն է որոշեց Արցախից գա, ասի ես պետք է Նիկոլ Փաշինյանի գնդակարան
Հետո Բադասյան բանը կարող է չհասցնել ինքը գործնանի։ Կարող է ուրիշ անողներ ունենալ։ Պարոն Պետրոսյան, նայեք, եթե այսքան խնդիրներ կան, Այսօր աչքիս հետևիցս գալու է։ ԲՀԿ-ին ինչու չի հաջողվում իրականացնել իշխանափոխությունը, մյուս կողմից անգամ կարծիքներ կային, որ ձեր ուժը գուցե, այսպես ասած, ընդհատակյա համագործակցում է իշխող ուժի հետ։ Ուրեմն ինձ ռեսուրսը արդյոք օգտագործվում։ Մերի ջան, ինձ նման տեղեկատվություն հայտնի չէ, որ Բարգավաճ Հայաստանը որևէ մեկի հաղորդակցի ներքին ինչ-որ կուլիսային պայմանավորվածություններ եւ այլն, Բարգավաճ Հայաստանը իդեմս մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանը ճիշտ է գործել է հրապարակային, իսկ ինչ վերաբերում է ինչի Բարգավաճ Հայաստանը իշխանափոխություն չի անում, մենք դրա իրավական լծակը պետք է տեսնենք, եթե մենք ուրիշին քննադատում ենք ապօրինի գործունեության մեջ, մենք ո՞նց կարող ենք օրինակ ծառայել։ Ես խնդրում եմ հիմա դուք ինձ հուշեք այդ ինչ լծակա, որ մեր ձեռքին կա, եւ մենք դա Ռազմական դրություն ինչի չի հանդում այդ ուղղությամբ։ Ռազմական դրություն հանեն, այս գնացեք իս իրաց քայլականների նայ որ իրան դա որ նշտում է դրան հարցրեք։ Մենք ասում ենք, մենք միշտ ասում ենք, այսօր ոչ արտակարգ դրության, առավել եւս ռազմական դրության չկա։ Ես հələ դեռ առաջինն եմ ասում։ Եթե ուշադիր լինեք, ես այդ բիզնեսի չմասնակցեցի, որովհետև ես դեմ էի ռազմական դրությանը, որովհետև դա հայտարարվեց այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմաններին հələ դեռ առայժմ վտանգ չէր սպառել։ Իսկ ռազմական դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն այդպիսի դրություն հայտարարելու իրավական նախադրանքը դա քո պետության սահմաններին իրական սպառնալիքի արկայությունն է։ Մենք այդ ժամանակ չունենք, բայց ասենք լավ ես չեմ մասնակցել, բայց ինչ որտեղ կարող է հասկանալ, որտեղ Արցախ, ուրեմն Հայաստան սպառնալիքը կարող է շատ արագ լինել, անսպասելի լինել, բայց այս պահին, եթե խաղաղությունը հաստատված իբր թե է խաղաղություն, թուրքերը օրը մի գյուղ մտնում են, ասում են մարդկանց անհանգստացնել, Նիկոլ Փաշինյանը իր առանձնատանը նստած զվարճանում է։ Հերում հաթաթայա տալի, կառավարության նիստերին կանեփի արտադրության գովազ դառնում, այս այդ մարդու բանը գործում։ Նա այսօր ընդհանրապես իրավունք ունի Հայաստանում լինել։ Նորից եմ ասում, մեր գյուղի սահմանապահ գործունեություն իրականացնում են գյուղացիներ, իրաց ցավն է տանել, ես որպես Հայաստանի քաղաքացի շնորհակալություն եմ հայտնում, որ այդ մարդիկ իրաց կյանքը, առողջությունը, իրաց ընտանեկան անվտանգությունը դնում են վտանգի տակ եւ բայց իրաց պարտականությունը չի ժողովուրդ։ Մենք ունենք սահմանապահ զորքեր, մենք ունենք ազգային անվտանգության ծառայություն, մենք բանակ ունենք, բայց բանակ ունեցող երկրում ինչի՞ պիտի գյուղացին եթե իր բանու գործը թողի։ Այդ խեղճ գյուղացիների սա հողերը, արոտավայրերը, սա ձեռներից առել են։ Հիմի նրանց այս տարի օրինակ ես չեմ պատկերացնում։ Մարդը անասուններ է կորցրել, հողատարածքներ է կորցրել, արոտավայրեր է կորցրել, նա ո՞նց է իր ընտանիքը պահելու։ Այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանին չի հետաքրքրում։ Նիկոլ Փաշինյանին մենակ հետաքրքրում է, որ ինքը կապած մնա այդ աթոռն, ասեմ, հենց Պաշտոնից հանեցին աթոռը կապած հետո տանել է, չգիտեմ քանի կիլոմետր քաշ կա։ Հոգեք աթոռից կամ դուք փողոցային տարբերակում։ Փողոցային տարբերակի մասին ասեմ։ Ես սա իմ անձնական կարծիքն է, խնդրում եմ սա ընդունել որպես անձնական կարծիք, շատ եմ մեկ-մեկ հարցնում, բա ինչի ժողովուրդ շատ չի հավաքում։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, հարգելի լրագրողներ, հարգելի գործընկերներ, մի բան նկատի ունեմ։ Տեսեք, ես հիմա ստույգ թիվ չասեմ, այն ինչ որ շրջանառվում է 7000 զոհ, այսինքն 7000 երեխա, որ գնաց Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու պատճառով փողոցը փակեց այսօր արդեն կամ անհետ կորացավ կամ գերեզմանոցում է։ 3000 անհետ կորած եւ գերեվարված, այդ 10000-ից ավելի հաշմանդամություն ունեցող զինվոր ունենք, ազատամարտիկ ունենք, այս մարդիկ ի վիճակի չի, մեկը կներեք 1000 անգամ ներողություն, շատ վատ եմ զգում, որ հիշեցնում եմ, մեկը ոտք չունի, մեկը թև չունի, մեկը ձեռք չունի, այսինքն քանի հազար մարդ կարող էր այսօր հելնել, որը օբյեկտիվորեն արդեն անհնար է, բայց այդպես անամոթ բան կարելի է դնել շրջանառության մեջ, որ այսօր քիչ ժողովուրդ են։ Դրան նաև ես չեմ վայանի ասել, ամենայն հավանականությամբ նաև նպաստում էին եղանակային պայմանները, հիմա ես լիահույս եմ, որ մի քիչ այդ եղանակային պայմանները դե արդեն գիտեք, դեպի գարուն են գնում, հիմա մի քիչ կտաքանան եղանակները ու մարդկանց ակտիվությունը կաճի։ Բայց այն, որ Նիկոլ Փաշինյանը բարոյական իրավունք չունի մնալ այդ կարգավիճակում, ստեղ երկրորդ կարծիք չկա։ Հայրենիքի փրկության շարժումը շարունակելու է ակտիվ փորձային պայքարը, որովհետև գրում են, որ փլուզվում է։ Չէ, այդպիսի բան չկա, ամսի 20-ին հայտարարված է հանրահավաք, ես լիահույս եմ, որ հանրահավաքը մարդաշատ կլինի, ախր հասկանում եք ժողովուրդ, այստեղ մի քանի մանիպուլյացիա կա, որ պետք է ժողովրդին ճիշտ բացատրել, ասում են դուք
աթոռների կռիվ է։ Այ ես այս պայն աթոռ ունեմ։ Ազգային ժողովի պատգամավորի պաշտոնը համարվում է հանրային ծառայության մասնավորի համաձայն, તો իմ աթոռը լավ է փափուկ։ Հա, համարվում է բարձրաստիճան պետական քաղաքական պաշտոնը։ Ես պաշտոնի կռիվ չեմ տանում, այդ էր ցավիտան։ Եթե ես ինքս էի ժամանակին ասում եկեք ընտրություններ անենք, այսինքն ես հավանական համարում եմ, չէ՞ որ կարող այս վաղը չընտրել։ Բայց եթե ես պաշտոնի կռիվ եմ անում, ինչ չէինք ասում եկեք ընտրենք, բայց մենք մի բան ենք ասում, անենք ընտրություններ, բայց ոչ պետական դավաճանի գլխավորությամբ, որովհետև ինքը նորից եմ ասում, եթե մի դիմակ չկրում ար ի վիճակի ձեր նման ջահել աղջիկների ցույցում տա ոստիկանությանը ձեր բռնեն տանեն 7 հոգով թևերները տորորեն տանեն ոստիկանության բաժանում, չկասկածեք, որ ընտրությունների օրը ամենայն անասելի վայրագություններն է հանձնարարելու, միայն թե ինքը պահպանի իր իշխանությունը, առնվազն 80% անխիղճի, դե ինքը անխիղճ չէ, ձայներ կգրանցի ու կասի, տեսա, որ ժողովրդի ինձ ընդունում է։ Ես լեգիտիմ եմ, հետևաբար ամբողջ աշխարհին փորձի ցույց տալ, որ նաև Արցախի հարցում իր բոլոր ապիկարությունները սրանք տեղավորվում են լեգիտիմության շրջանակում։ Սա է մեր ասածը, թե չէ երեխեք ջան, Բարգավաճ Հայաստանը միշտ էլ իդեմս մեր ղեկավարի, մեր պատգամավորների, մեր տարածքային կառույցների նախագահների, ղեկավարների միշտ ժողովուրդը գտնվել է ակտիվ հանդիպումների մեջ, քննարկումների մեջ, մենք ոչ մի անգամ չենք վախեցել ժողովրդի հետ առերեսնելուց եւ այսօր էլ արտահերթ ընտրությունների մասնակցելու վախ չունենք։ Վախը իրանն է, դուք ոնց է լինի մի երկու վախ չափողի տեղ կիմանաք իրազեկ մարդիկ են։ Գրգեկ Թոդիկոր Փաշինյանը դա իր վախը չափի։ Շնորհակալություն։